Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ իմ ընտրողներին։ Շնորհակալ եմ մեր հասարակությանը։ Այս ընտրությունները մեկ անգամ եւս ապացուցեցին, որ մեր ժողովուրդը ամենապատասխանատու պահերին կարողանում է համախմբվել եւ ճիշտ որոշումներ կայացնել։ Այս ընտրությունները ճանապարհի ընտրություններ էին եւ հայաստանցիները ընտրեցին դեպի ապահով Հայաստան ճանապարհը եւ ես երջանիկ եմ հոպատ, որ այդ ճանապարհին լինելու եմ յուրաքանչյուր հայաստանցու կողքի։ Ես շնորհակալ եմ իմ թիմին, մեր թիմին, հպարտ եմ այդ թիմով եւ այսպիսի թիմի համար անլուծելի խնդիրներ գոյություն չունեն։ Ես շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր կարողացան գիտակցել պահի կարևորությունը եւ համատեղ ջանքերով անցկացնել լավ ընտրություններ։ Շնորհակալ եմ իմ մրցակիցներին, Ռաֆի Հովանեսյանին, Հրանտ Բագրատյանին, Պարուհի Հայրիկյանին, ովքեր կարողացան Հայաստանի քաղաքական կյանքում փոփոխություններ մտցնել եւ ինձ համար անկեղծորեն եմ ասում, պատիվ էր նրանց հետ մրցելը։ Շնորհակալ եմ բոլոր լրագրողներին, ովքեր ջանք ու եռանդ չխնայեցին լուսաբանելու բոլոր տեխնատոների ընտրաշավը։ Շնորհակալ եմ մեր իրավապահներին, ոստիկաններին, անվտանգության աշխատողներին, ովքեր կարողացան ապահովել բոլոր տեխնատոների ազատ արտահայտվելու եւ իրավունքը եւ հնարավորությունները։ Ես կարծում եմ, որ մենք բոլորս միասին համատեղ ուժերով կարողացանք ապացուցել բոլորին, այդ թվում նաեւ մեզ, որ մենք ի վիճակի ենք սեփական ջանքերով լուրջ փոփոխություններ իրականացնել մեր երկրում, եւ դա մեծ հույս է ներշնչում, որ տեսանելի ապագայում այդ փոփոխությունները տալու են իրենց արդյունքները։ Մենք բավականի շարունակելու ենք մեր աշխատանքը, որովհետև ընտրություններով ոչինչ չի ավարտվում, ընդհակառակը սկսվում է տկնաճան աշխատանքը, եւ մենք բոլորս մեր թիմով պատրաստ ենք կատարելու այդ աշխատանքը։ Ես հպարտ եմ եւ հույս ունեմ, որ բոլոր նրանք, ովքեր չեն քվեարկել իմ օգտին, ըմբռնումով կմոտենան մեծամասնության որոշմանը, եւ մենք գայուն միջավայրում կսկսենք համատեղ զարգացնել Հայաստանը, մեր բոլորի աչքի լույսը, մեր հայրենիքը, մեր արցանքը եւ փառք մեր ժողովրդին։ Շնորհակալ եմ։